Մերոնք GET.am կայքի եթերում մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի հաղորդումն է, բարև ձեզ։ Կար, չկար, եղել է, չի եղել, ինչ չկա, չի եղել, անցյալը անդարձ է, կորացն էլ ետ չի գա, մոռացրու ինձ գինի, ինչ եղել է կամ կա։ Գրել է Սամվել Զուլոյանը, Զուլոն, ուժեղ տաղանդով ոշտված մի բանաստեղց, ում բաժին հասավ ողբերգական մի կյանք, ով սիրում էր հարբել և գինու օգնությամբ մոռանալ եղածն ու չեղածը, ինչպես ինքն է ասում։ Իհարկե դա ոչ ոքի չի հաջողվել, գինին օգնական չէ, իսկ այն հանգրվանը, որը պետք է մարդուն խաղաղություն պարգևի, մահն է, երկրային կյանքի ավարտը։ Ահա իր ապրած տարօրինակ և հարուստ կյանքով Զուլոն կարծես հենց այս ուղղությամբ էլ գնում էր դեպի հավերժական խաղաղություն։ Նա վախճանվեց 2000 թվականին 43 տարեկան հասակում հունիսի 14-ին Վանաձորում, ասում են ինքնասպան է եղել։ Գուցե Զուլոն իսկապես ցանկանում էր հավատալ գինու ապրեցնող և թմրեցնող զորությանը, բայց մենք չենք հավատում։ Մենք նեղացած ենք գինուց, Աստծուց և աստվածներից, հրեշտակներից ու դևերից, լավ ու վատ մարդկանցից, որ մեր բանաստեղծը, մեր Սամվել Զուլոյանը մեզ հետ չէ։ Բոլորն են ընդունել Զուլոյի բացառիկ տաղանդը, բայց ոչ բոլորն են հասկացել այդ տաղանդի տարողունակությունը և այն, որ դժվար է լինել տաղանդավոր, հեշտ չէ աստվածային բանաստեղծ լինելը և որ այդպիսի տաղանդով բեռնված պոետին պետք է փայփայել և օգնել, այլապես նա կարող է դառնորեն սայթաքել։ Մենք հայերս ծնվում ենք, ապրում և մեր այդ ապրած օրերը բնականաբար դառնում են անցյալ և ինչպես յուրաքանչյուր այլ ազգի մարդ մենք ևս կապված ենք մեր անձնական անցյալին։ Բայց ի տարբերություն շատ այլ ազգիների մենք ունենք նաև ազգային չմարող և չլրող անցյալ, որը մեզ հետապնդում է, որի արձագանքն ամեն օր լսում ենք և զգում այդ անցյալի ծակոցը մեր սրտում։ Այդ անցյալը մեզ խանգարում է, մեր միտքը մշտապես շեղում, ենթարկում մեզ հոգեբանական վայրի վերումների, բայց դա մերն է, մեր տանելիքը, և մենք չպետք է վախենանք դրանից։ Նիչեն ասում էր, մարդս մի բան է, որը պետք է հաղթահարվի։ Փոխելով և մեծացնելով այս միտքը կարող ենք ասել, մենք իբրև ազգություն պետք է հաղթահարենք ինքներս մեզ։ Զուլոն իր այս բանաստեղծությամբ կարծես հենց այս թեմային է անդրադառնում, խոսում է մեր այդ ազգային երկվության մասին։ Պապս հուշեր ուներ սվիններով խոցված մորմոքի ու արյան տխուր պատմություններ, մի թափառիկ երազ հեռուներում լքված, ինձ անծանոթ երկրի ինչ-որ տեղանուններ, կրունկի պես պապս զույգ հայրենիք ուներ, երկու երազ ուներ ու երկու սիրտ, Արարատի նման երկու ճեղքված սյուներ խրված նրա հոգու երկինքներում վճիտ։ Ես անտեղյակ նրա տագնապներին թաքուն և անհաղորդ նրա հիվանդ պատրանքներին չգիտեի պապս ինչու էր աղ քաշում, վերջում ինձ պատմած իր բոլոր հեքիաթների։ Ու մի օր էլ պապս լեգենդ դարձավ, գնաց, իր հետ տարավ հեքիաթն իմ մանկության, ու հեքիաթից նրա ինձ հեյ վախը մնաց, դաջված քարտեզներին իմ ինքնության։ Այսպես չափչփելով մեր չունեցած ծովերը, իջնում ենք ազգային մտածումների նավից ու նստում մեր անձնական նավակն ու ճանապարհորդում։ Սիրահարվում ենք, կորցնում մեր սերը, հետո կրկին սիրահարվում ու կրկին կորցնում, ի վերջո ցանկանում ենք ետ վերադառնալ կորցրածը կրկին գտնելու հույսով, ուզում ենք զգալ այն, ինչ մի ժամանակ զգացել ենք։ Ժամանակի հերվից, երբ նայում ես ապրածդ կյանքին, մի տեսակ առասպելական շղարշի ներքո ես այն տեսնում,
վարդագույն ակնոցներով։ Բանաստեղծնել է այդպես նայում իր կյանքին, բայց ներքին զգացողությամբ հասկանում է, որ ոչինչ այլևս չի կրկնվի։ Կամ լավագույն դեպքում կգտնես մարմին, բայց հոգի երբեք, քանզի մարմնի վերքերն ավելի հեշտ են բուժվում, քան հոգունը։ Եվ պատահումը երբեմն լինում է այնպես, երբ հոգին պարզապես չի ներում։ Եվ թաղցերգում է բանաստեղծը։ Կլինի գարուն, ծառերը նորից կվերափոխվեն ծաղկեփնջերի, լուր կողջունեն անհոգ, անկսկից, ես կգամ, գիտեմ, կվերադառնամ եւ կգտնեմ քեզ, բայց դու չես լինի։ Մեր հին հեքիաթից կմնա միայն մի ծերուկ շաման, որ անտարբեր ինձ կառաջարկի բալասան քնի, ամեն ինչ նորից առաջվա նման, սակայն ինչ որ բան այնպես չի լինի։ Ես ծեր կախարդից բալասանի տեղ կխնդրեմ սիգար, կժպտամ գուցե անտարբեր բռնի, կծխեմ հանգիստ, կծխեմ երկար, ծանոթ պանդոկում կխմեմ գինի, հետո ինչ-որ մեկն ինձ կասի, եկար, բայց բարի գալուս գիտեմ, չի լինի, կզգամ, խիստ կզգամ ցանկություն քնի, առաջին անգամ մոռացման կարոտ կհիշեմ հեքիաթ նավեր Եդեմի, ուր կա առասպել, բայց հրաշք, երբեք, երբեք չի լինի։ Թող կոպիտ չհնչիմ, բայց ամեն անգամ այս հաղորդումներում, անդրադառնալով տարբեր բանաստեղծների, փորձում եմ մի հին զրույց բացել այն մասին, որ արվեստը չի ծառայում միայն արվեստին։ Արվեստի եւ արվեստագետի նպատակներից մեկը մարդու եւ նրա միջավայրի առողջացումն է։ Հաջորդ բանաստեղծությունը, որը կներկայացնեմ քիչ անց, սյուր ռեալիստական մի պատկեր է հիշեցնում։ Թվում է, բանաստեղծը զառանցում է եւ ներկայացվող մտապատրանքները կամ երևակայական մտահղացումները որևէ աղերս չունեն իրականության հետ։ Մինչդեռ էապես հակառակն է տեղի ունենում։ Բանաստեղծն ամենայն անկեղծությամբ խոսում է իր ժամանակի խնդիրների մասին եւ վերջում անզորությունից այսպես դառնորեն հառաչում։ Օրինակ, երբ մենք հիվանդանում ենք, մեզ բուժող բժիշկը որոշ հարցեր է տալիս, որոնց օգնությամբ կարողանում է պարզել, ինչով ենք հիվանդ։ Այնուհետ ապաքինման նողված խորհուրդներ եւ հանձնարարություններ է տալիս։ Այս բանաստեղծությամբ զտարյուն բանաստեղծ Սամվել Զուլոյանը ազնվորեն ասում է, թե ինչով ենք հիվանդ։ Նշեմ, որ յուրաքանչյուր իսկական բանաստեղծ մագնիսի պես իրեն է քաշում հանրության մեջ առաջացած խոցերը եւ ինչ որ իմաստով դառնալով դրանց կրողը խոսում է հանրային տարածված հիվանդությունների մասին։ Ուսումնասիրելով բանաստեղծին ու բանաստեղծությունը կարելի է ախտորոշել հիվանդությունը եւ բուժել այն։ Բայց մենք ցավալիորեն հատկապես անկախությունից հետո մի տեսակ անտեսեցինք ու թերագնահատեցինք բանաստեղծներին ու նրանց խոսքը։ Ահա թե ինչ է ասում Զուլոն. Զանգերի տեղ գանգերն են լոկ գուժում, որ կամ, որ թաղվողը մեռյալ չէ, այլ օրվա դին, եւ պատերի ներսում ես չեմ ջարդի ապրիմ որպես ողորմաթաս եւ չեմ ասի, թե ինձ ժամացույցի սլակները երկու թրատեցին, ու ափիս մեջ մեռնող մի մանուկ են նվում, պահը սերը միակ բաց թողեցի թրավ, եւ պտուղը մահու եւ պտուղը կենաց վերուվար են անում տիեզերական բկում, եւ իմ պարզա ձերքը կարծելով, թե բարևելու համար է լոկ, իմ բարեկամ կոկորդիլոսի կերավ, հիմա արտասվելով ետ է թքում, չէ, այդպես լավ է շատ, իմ բարեկամ կոկո, մեկը պետք է, որ իմ գլուխն առնի փախչի, տանի այնտեղ, որտեղ գլուխս չեմ դրել, տանի սկիզբ տանող միակ արահետով, իմ բարեկամ կոկո, գլուխս քեզ նվեր, ծառը ինձ է նայում արմատներով շրջված, իսկ սաղարթը հողում անհույս ճոճվում է խեղճ, ձայնը նրա հիվան դիմականջախեցում մարգարիտ է ճերմակ, որ մնալու է հար խորքում ընկած, բա սիրելի կոկո, ով է տեսել այսքան տխմարիկ վերջ, հերատեսի միջից մի հայացք է կպչուն, համոզում է լիզում գայթակղախայց լեզվով, մեղավորը միշտ էլ մեղք է ամեն ինչում,
ամեն ինչում պետք է ապաշխարել պնչով, իմ, բարեկամ կոկո, մռութս քեզ նվեր, վաղը մեկ է պետք է աղավաղեն քացով, հերատեսի միջից, մինչև կոյուղիներ, առնետներ են վխտում ու փիսոներ հաչող։ Զանգակների տեղակ զրնգում են գանգեր ու համերաշխ խոսում միևնույն լեզվով, ահազանգում դարձյալ, որ դեռ մեկին պարտք ես և ապուրը վաղվա պիտի եփեն քեզնով։ Իսկ եթե ոչ, հենց քո սրտից քանված, քո դռան դեմ ընկած փալասի տեղ, կտրորեն երազդ ու հույսդ մեռած, չես իմանա ով է տունդ մտել։ Ախ, դժվար է կոկո, երբ չես կարող խապվել, երբ սրտիդ մեջ խրված մի ժանգոտած քորոց ածակում է, ծակում ու դառնում խոց, ու փողոցի լեզվով քեզ հասկացնում, ապե գլուխդ պինդ պահի, մարմինդ ողջ։ Ախ, հարիֆ ենք կոկո, զույգ թե կենտ ենք ծնվել, զույգ թե կենտի հարցը մնում է փակ, եզակին ձու է շատը ձվեր, ինձ ճիշտն ասա կոկո, որց ենք ծնվել թե քած։ Այս կյանքն իսկապես հանելուկ եմ, և այդ հանելուկը ոչ ոք չի կարողանում լուծել, բայց փորձերի արդյունքում ծնվում են հետաքրքիր պատասխաններ, որոնք նոր իմաստ են հաղորդում կյանքին։ Բանաստեղծներն ունեն մի գեղեցիկ առանձնահատկություն ևս, նրանք մեզ բոլորիս կյանք են հաղորդում իրենց կյանքի աշվին։ Երբեմն գնում են սխալ ճանապարով, բայց երբեք այդ սխալներին դափնեպսակներ չեն հագցնում։ Այսինքն բանաստեղծներն ազնիվ են և հենց դրանով էլ առանձնանում են և առաջնորդելու իրավունք ստանում։ Բանաստեղծները մեռնում են աղոթելով ապրողների համար։ Այդպիսի բանաստեղծ էր Սամվել Զուլոյանը, ինչն էլ արձանագրում է իր այս ստեղծագործությամբ. Ես չեմ մեռնի, ես կմնամ առանց քեզ աննյութ խրված սարդոստայնում օրերի, և իմ սառած աչքերի մեջ քեզի տես, հուշդ գալիք հանցանքներս կների, ես գիտեի, որ մի օր դեն կթքես զառանցանքն այս, որը սեր էր երևի, ես չեմ մեռնի, ես կմնամ առանց քեզ, որ աղոթեմ հանում փրկված սերերի։ Մեր հաղորդումներում կարծես ավանդույթի համաձայն կենսագրական տվյալներ չեն հնչում, քանի որ մեր ժամանակներում դժվար չէ դրանք գտնելը, համացանցում ամեն ինչ կա և հասանելի է։ Ապագայում կրկին կանդրադառնամ Սամվել Զուլոյանին, դեռ ամեն ինչ ասված չէ և չի էլ կարող ասվել, քանզի Զուլոն ինքն էլ չհասցրեց ամեն ինչ ասել։ Բայց այն ինչ ասեց, մերն է, մեր սրտից է և մեր հիշողության մեջ է։ Ավելացնեմ, որ մեր գրականությունը երբեք անկենթան չի եղել, այն կյանքով լի է եղել նաև անկախությունից հետո։ Պարզապես ինչ-որ հրեշավոր կերպով անկախ Հայաստանում բանաստեղծի խոսքը խլացվել է և անտեսվել։ Մեր հաղորդումն ավարտենք Սամվել Զուլոյանի շատերին հայտնի այս յուրօրինակ բանաստեղծությամբ, մինչ նոր հանդիպում։ Ինձ ջնջել եմ երեկվանից, ու ձեր միջին արդեն չկամ, օրապակաս են խելարից եկա վերջին բարևը տամ, լի անպակաս էս սեղանին, ես մեկ լեղի մեկ կենաց թաս, պիտի ջարդվեմ միանգամից, մնացողա ճախն անպակաս, ողորմի ձեզ և մեղա ինձ, և օրերին ես գժավուն, ձեր նմանակ իմ նմանին էսօր ես եմ մենակ թաղում, էսօր ես եմ ձեր մեջ չկամ, ինձ ջնջել եմ երեկվանից, մնացողա ճախն անպակաս, ողորմի ինձ, ձեզ երանի։